Միշտ էլ հանրային մեծ արձագանք են ստանում այն դեպքերը, երբ մարդիկ թվում է, թե անհույզ վիճակից հրաշքով երկրորդ կյանք են ստանում, չնայած որ բժիշկները շտապելիս են լինում մահարձանագրել։ Այս դեպքը ևս տեղ գտավ բացառիկների շարքում։ Ինչպես է դա հնարավոր, հիմա կփորձենք պարզել։ 2013 թվականի օգոստոսի 4-ին Ամերիկայի Օհայո նահանգից 37-ամյա ավտոմեխանիկ Էնթոնի Յահլին ուղակի պարկեց քնելու։ Նրա կինը նույնպես իր հետ էր, մինչ հաջորդ օրվա առավոտյան 4-ին նկատեց, որ Էնթոնիի հետ ինչ-որ բան այն չէ, քանի որ նրա շնչառությունը անկանոն էր դարձել։ Կինը փորձեց արթնացնել ամուսնուն, բայց ամեն ինչ ապարդյուն էր։ Էնթոնին ուշքի չէր գալիս։ Բարեբախտաբար նա բուժքույր էր աշխատում և ճշգրիտ գիտեր, թե ինչպես պետք է գործել նման դեպքերում։ Դրա համար անհապաղ սկսեց առաջին օգնություն ցույց տալ։ Նաև արթնացրեց իրենց տղային, որն էլ 911 զանգահարեց։ Մինչ մասնագետների կոնկրետ ժամանումը, ընտանիքը հուսահատորեն փորձում էր ուշքի բերել Էնթոնիին, բայց նրանց դա չէր հաջողվում։ Տեղ հասնելով, շտապօգնության բժիշկները դեֆիբրիլյատորի օգնությամբ կարողացան թույլ սրտխփոցի հասնել։ Որոշվեց, որ հիվանդին պետք է շտապ հոսպիտալացնել։ Այդպես Էնթոնին հայտնվեց Նեյթնի բժշկական կենտրոնում, որտեղ կարողացան կայունացնել իր վիճակը։ Բժիշկները ենթադրում էին, որ նման վատ վիճակում հայտնվելու պատճառը զարկերակի արգելափակումն է եղել։ Տղամարդուն հավելյալ հետազոտությունների համար թողել էին հիվանդանոցում, թվում էր, թե վախենալուն արդեն անցյալում է, և Էնթոնին շուտով դուրս կգրեն։ Բայց ցավոք, մի քանի ժամ անց հենց այդ օրը Էնթոնիի վիճակը շատ վատացավ և նրան տեղափոխեցին վերակենդանացման բաժանմունք։ Տղամարդու կյանքը մազից էր կախված։ Բժիշկները ջանասիրաբար աշխատում էին և անդադար փորձում փրկել նրա կյանքը։ Նրանք փորձեցին ամեն ինչ, բայց դա չօգնեց։ 45 րոպեն լրանալուն պես Էնթոնին թվում էր, թե արդեն կյանքի նշաններ չի ցույց տալիս։ Բժիշկներն ասում էին, որ նա չէր շնչում, բացակայում էր արյան ճնշումը և սրտի աշխատանքը։ Ժամանակն էր մահ արձանագրելու։ Տղամարդու ընտանիքը շոկային իրավիճակում էր, երբ բժիշկը դուրս եկավ և ասաց, որ ամենայն հավանականությամբ Էնթոնիին չեն կարողանա փրկել։ Նրա 17-ամյա տղան չկարողացավ հավատալ բժշկի ասացներին։ Նա ներս մտավ հիվանդասենյակ, նստեց իր հոր կողքին և սկսեց խոսել։ Գիտակցելով իրավիճակի լրջությունը, տղան մեկը չէր փորձում կորցնել հույսը։ Նա վստահ էր, որ իր հայրիկը կփրկվի։ Տղայի դուրս գալուց հետո սրտաբան Ռաջա Նազիրը, ով իրականացնում էր Էնթոնիի վերակենդանացման գործողությունները, շատ անգամ էր ականատես եղել հարազատների նման արձագանքների։ Սարքը սկսեց ցույց տալ սրտի աշխատանքի կարճ ազդանշան, հետո ազդանշանը սկսում էր ավելի հաճախ կրկնվել։ Բժիշկները անհապաղ կատարեցին բոլոր անհրաժեշտ գործողությունները Էնթոնիին կյանքի վերադարձնելու համար։ Դանդաղ, բայց վստահ կերպով բժիշկներին հաջողվեց տղամարդուն կյանքի վերադարձնել։ Անոթազարկերը կայունացան, ինչը նշանակում էր, որ Էնթոնին կապրի, բայց ինչպես է դա ընդհանրապես հնարավոր։ Վաշինգտոն նահանգի Սիեթլից բժիշկ պրոֆեսոր Մայքլ Սեյերը համարձակվեց առաջ քաշել սեփական վարկածը։ Նա ենթադրում էր, որ այն շտապ գործողությունները, որոնք իրականացրել են հիվանդանոցի բժիշկները, հանգեցրել են Էնթոնիի մարմնում թթվածնի հավաքմանը։ Նաև սառեցումը նպաստել է ուղեղի պրոցեսների արգելակմանը և հյուսվածքները պաշտպանել վնասվելուց։ Հենց դա էլ մահից փրկել է ուղեղին, քանի որ երբ այն սառեցված է, կարող է համեմատաբար ավելի երկար մնալ առանց թարմոթի, այսինքն վիրահատության ժամանակ արյան շրջանառությունը ինչ-որ առումով կտրված է եղել ուղեղից, իսկ հաջորդող սրտի մերցման տեխնիկանների շնորհիվ հաջողվել է վերականգնել արյան հոսքը, գլխավոր օրգանը պաշտպանված էր, ինչը տղամարդուն վերադառնալու հնարավորություն տվեց։ Կենտրոնի բժիշկները դրական չէին տրամադրված արդյունքների առումով, ենթադրելով, որ երբ Էնթոնին արթնանա, նա այլևս լիարժեք մարդ չի կարող լինել, սակայն բարեբախտաբար կյանքի գալով հիվանդը արագ վերականգնվեց։ Դուրս գրվելուց հետո նրա դեպքը հայտնի դարձավ շատ շատերին։ Բոլորը նրան նույն հարցն էին տալիս. «Էնթոնի, ինչ տեսար, երբ այսպես ասած այն աշխարում էիր»։ Բայց պատասխանը նրանց մի փոքր զարմացրեց, քանի որ տղամարդը ասաց, որ հիշում է միայն այն, որ օգոստոսի 4-ի երեկոյան պարկել էր քնելու, իսկ հետո արթնացել հիվանդասենյակում։ Որոշ ժամանակ անց բժիշկները ևս մի ենթադրություն առաջ քաշեցին. 37-ամյա տղամարդու սիրտը կարող էր կանգնել վիրուսային վարակի պատճառով։ 20 տարվա իմ աշխատանքային փորձի ընթացքում ես չեմ տեսել ոչ մի այլ հիվանդի, ով կյանքի կվերադառնար նման անհույզ իրավիճակից», ասել է սրտաբան Ռաջա Նազիրը։ «Սովորականում կլինիկական մահը այդքան»։
այդքան երկար չի տևում, բայց բժշկությանը հայտնի է, որ հենց սառեցման դեպքում այն կարող է տևել կես ժամ եւ ավելի։ Նաեւ եթե դիտարկենք տեսականորեն, ապա մահը հակադարձելի է։ Տեսանյութը մոտեցավ իրավարտին։ Եթե ձեզ դուր եկավ, դրեք լայք եւ միացեք մեր ալիքին, եթե դեռ չեք արել։